Ցեղասպանվածի ընտանիք եք, հա, ոնց հասկացա։ Մեր տատիկը 1901 թվականին ծնված Հայաստան Մանուկյանը Կարսում փրկել է իր կյանքը թաքնվելով զոհված հայերի շիրիմերի տակ, բնականաբար թուրքերը իրենց խանչալներով ստուգելով ամբողջ մարմինը նրա շարամների մեջ էր, սպիների մեջ էր, եւ փրկվելով այդտեղ, այդպես նա տեղափոխվեց Հայաստան, ներեցեք, Վրաստան, Թբիլիսի, եւ իր ամուսնու հետ Դավիթ Խաչատրյանի հետ միասին 7 երեխաներ դաստիարակեցին, հասցրեցին իրենց նպատակին, մեծ գիտնականներ, մեծ արվեստագետներ կան նրա սերունդերում, եւ ինքը միշտ էլ ասում էր, երեխաների մեջ պետք է դաստիարակել սեր դեպի նախնիները, սեր դեպի մերձավորը, նախնիների պաշտամունք, եւ մեկ ազգ, մեկ լեզու, մեկ կրոն երմիասնությունը։ Ողբա մեռելոց, բեկանեմ շանթեր, կոչեմ ապրողաց։ Շնորհակալություն։